Ամեն դեպքում, եթե փորձեմ հարկիր չներկայացնել, սկզբունքային փոփոխությունները հետևյալն է. Առաջին հերթին օգտվելով արկայիրողություններից մենք նախատեսում ենք բժշկասոցիալական փորձակրություն իրականացնելու համար անհրաժեշտ տեղեկատվություն անձի առողջության վերաբերյալ ստանալ էլեկտրոնային առողջապահություն տեղեկատվական համակարգից, այսինքն ըստ էության վերացնում ենք թղթային, հաստատ թղթային, այսպես ասած, տեղեկատվության փոխանակությունը, հաջորդ նորամուծությունը, որը նախատեսում ենք ներդրվում է անձի առողջական վիճակի օգտակարտի ինստիտուտը, այդ օգտակարտը դա, այսպես ասենք, հա մի փաստաթուղթ է, որում առկա է համապարփակ տեղեկատվություն այդ նույն անձի առողջական իրավիճակի վերաբերյալ։ Այսինքն նորից եմ կրկնում, մի կողմից անհրաժեշտ տեղեկատվությունը ստանում ենք ինքնաշխատ եղանակով, մյուս կողմից մինչև բժշկասոցիալական փորձակրություն իրականացնելը, որևէ ուրեմն բժշկական հաստատությունը ըստ էության գնահատում է տվյալ անձի առողջական վիճակը, որպես հիմնական նպատակ դիտարկելով ֆունկցիայի սահմանափակման կամ ֆունկցիայի խանգարման աստիճանի որոշում։ Իսկ դա ինչ կփոխի հաշմանդամների կյանքը։ Սա նախև առաջ կարգի տրամադրման հետ կապված, հա։ Ինչ կփոխի դա հաշմանդամություն ունեցող անձի կյանքում։ Այլևս հաշմանդամություն ունեցող անձը ստիպված չի լինի իր առողջական խնդիրներով զբաղվելուց հետո կամ իր առողջապահական համակարգումից առողջապահական ծառայություններ ստանալուց հետո ստանալ բազմապիսի փաստաթղթեր եւ դրանք ներկայացնել բժշկասոցիալական փորձակրություն ուրեմն իրականացնելու նպատակով։ Սա շատ կարևորում ենք մենք, որովհետև այսօր ըստ էության անձը բժշկասոցիալական փորձակրության ենթարկվելու համար պետք է այսպես մի բավականին հաստարցակ փաստաթղթերի խումբ հավաքի, որպեսզի ենթարկվի բժշկասոցիալական փորձակրության։ Առաջին եւ ամենակարևորագույն արդյունքը նշածած փոփոխություններից ես ուզում եմ առանձնացնել սա, որ անձը ուրեմն այսպես ասենք, հա, ձեռնպահ է մնում, անձը ձերբազատվում է բազմաթիվ տեղեկանքներ փաստաթղթային կրիչով տեղեկատվություն ստանալու եւ ներկայացնելու անհրաժեշտությունից։ Բնականաբար հույս ունենք, որ այս փոփոխությունները կամ վստահ ենք, որ այս փոփոխությունները կբերեն նրան, որ էապես կբարձրանա բժշկասոցիալական փորձակրության օբյեկտիվության մակարդակը, որովհետեւ նորից եմ կրկնում, կստանանք էլեկտրոնային տեղեկատվություն հստակ դասակարգված անձի առողջական վիճակի վերաբերյալ։ Ինչ փոփոխությունների այդ կարգը, խնդրու առարկա փոփոխությունների փաթեթը մեկ անգամ արդեն իսկ ներկայացվել է կառավարության քննարկմանը, այժմ մենք լրամշակում ենք հաշվի առնելով կառավարության աշխատակազմում կազմակերպված եւ հետագայում առողջապահության նախարարության հետ կազմակերպված քննարկումների արդյունքները։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ որևէ նման փոփոխություն չի նախատեսվում, հաշմանդամության երրորդ խմբի վերացում չի նախատեսվում։ Պետությունը նույն ձևի, բնականաբար, ուրեմն այս նոր փոփոխությունների շրջանակներում անդրադաս կկատարվի հաշմանդամություն ունեցող անձանց մատուցվող ծառայությունների, այսպես ասենք, հա, բովանդակությանը։ Բնականաբար առաջին խմբի հաշմանդամություն ունեցող անձի համար ենթադրելի է ծառայությունների այլ շրջանակ, քան երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Իսկ այս փոփոխությունը, որ հիմա քննարկելու եք, երբ է մտնելու գործողության մեջ։ Նախատեսում ենք, որ փոփոխությունները ուրեմն ուժի մեջ կմտնի 2018 թվականին։ Համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից հաստատված կառավարության գործունեության միջոցառումների ծրագրի հաշմանդամության սահմանման նոր ընթացակարգերի ներդրումը նախատեսում է ավարտել 2018 թվականին։